Այս խոսքը, որ այսօր պատրաստել եմ, օրհնված կլինեք լսելու։ Խոսքը կոչվում է լեզու առանց խաչի։ Գիտեք, կա լեզու, որ խաչված է իրականում Հիսուսի հետ եւ ամեն ինչ չի, որ խոսում է, ամեն ինչի, որ ասում է, բայց կա լեզու, որ դեռ խաչված չի։ Մարդը խաչված է, Քրիստոսի հետ խաչվել է, հարություն առել է, ապաշխարել է, գնացել է, բայց լեզուն ինքը մնացել է առանց խաչի։ Հակոբոսը մի մեծ գլուխ է տրամադրել գրել լեզվի մասին, որ երբ որ լեզուն ինքը թույն է, որ կարողանում է սպանել ինչ-որ մեկին, կա սպանություն, որը մարդը լեզվով է սպանում եւ այդ մարդը իհարկե չի մահանում, բայց ողջ կյանքը տառապում է։ Եվ ես այսօր կցանկանայի լեզվի մասին խոսել, ոչ թե լեզվի, այլ ընդհանրապես ոչ խաչված լեզվի մասին։ Իրականում այսօր ցանկանում խոսել բամբասանքի մասին եւ բացել ինչ է նշանակում բամբասանք, եւ տա Աստված իրականում այդ խնդիրը դու չունենաս, բայց եթե կա այդ խնդիրը, սա շատ լուրջ խնդիր է։ Գիտեք, ես եկա մի այսպիսի եզրակացության, որ ոչ թմրամոլները, ոչ հարբեցողները, ընդհանրապես ոչ շնացողները եկեղեցում ընդհանրապես այդքան վնաս չեն տվել, ինչքան բամբասող մարդը, որ կարող է եկեղեցում վնաս տա։ Շատերին կարող է ինչ որ տեղաշարժ անի, վնասի, պարզապես բերի բաժանություններ, թե ընտանիքում, թե եկեղեցում, թե ամենտեղ բամբասանքի պատճառով։ Այսօր որ նայում ենք մեր շուրջը ընդհանրապես անգամ լրագրողական դաշտը կամ քաղաքական դաշտը, այսօր TV-ները, ինտերնետը, ամեն ինչ լցված է, շատ անգամ ոչ թե փաստերով, այլ բամբասանքով է լցված։ Եւ մարդիկ իհարկե դրան հավատում են եւ մարդիկ իրար վրա հարձակվում են, մարդիկ իրար սկսում են ատել։ Եվ այսպեսով Աստծո խոսքը Հովհաննես ավետարանի 8:32-ում գրված է. «Եվ դուք կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ ազատ կանի»։ Առանց ճշմարտության չեն կարող մենք ազատ լինենք։ Եվ այսօր ուզում եմ պարզապես սիրելի եկեղեցի կիսվել ձեզ հետ եւ ասել. ինչ ենք մենք փոխանցում հաջորդ սերունդին իրականում, ինչ ենք մենք փոխանցելու, ինչ ենք մենք տալու։ Գիտեք, մի քանի օր առաջ մի անձնավորություն ինձ մոտ եկավ եւ երեխան շատ վատ վիճակի մեջ է, 14 տարեկան է երեխան եւ ահավոր շրջապատի մեջ է անկեր, ահավոր բաների մեջ է։ Եվ ես նրան ասեցի, իսկ ինչու ձեր եկեղեցում չեք գնում, որպեսզի հով օգնի, եւ ասեցի իմ երեխան ընդհանրապես հարգանք չունի ոչ հովին, ոչ մյուսին, եւ ես իրան մի հարց տվեցի, ասեցի, իսկ դուք ամուսնուդ հետ նստած բամբասել եք եկեղեցու հովի, ծառայողների մյուս բանի համար, ձեր երեխան լսել է նրանց մասին ինչ որ վատ բաներ, վատաբանություն ինչ որ մի բան, ասեց, այո, եղել է, որ մենք քննարկել ենք։ Գիտեք ինչն է հետաքրքիր, երեխան փոքրիկ է, լսում է, ծնողները ինձ բամբասանքը, այս ծառայողի մասին, մյուս ծառայողի մասին, եւ հետո երբ որ գալիս է, որ երեխային պետքա ծառայողը գնա օգնի, բայց արդեն էլ հեղինակություն չունի, որտեղ ընտանիքում հեղինակա զրկված է այդ մարդը։ Այսպիսով, եթե ինչ որ մեկի մասին բամբասում եք, գալու է ժամանակ, որ այդ մարդու օգնությունը պետք լինի, բայց քո կողքի մարդը չի դիմի նրան, որովհետև արդեն հեղինակա զրկված է։ Այսպիսով, սա շատ լուրջ հարց է։ Առակաց 13:22-ում գրած է. «Բարի ծառան ժառանգությունը թողում թորների համար», այսինքն բարի ծառան ժառանգություն է թողում։ Ինչ ժառանգություն ենք թողում։ Տերներս այսօր մենք պետք է շատ զգուշ լինենք, ինչ է խոսում մեր շուրթերը, եւ մեր լեզուն, մեր շուրթերը պետք է իհարկե խաչված լինի Քրիստոսի խաչով, որպեսզի մենք ամեն խոսալուց մտածենք ինչ ենք խոսում։ Իհարկե բամբասանքը շատ ահավոր մի բան է, որ ես կուզեմ այսօր բացեմ, ինչ է նշանակում բամբասանք։ Լեզու առանց խաչի իհարկե դա բամբասանքն է։ Ոնց է բամբասանքը գալի։ Իհարկե շշուկի միջոցով, որը քանդում է եկեղեցին, շշուկներ։ Կարող տեսնես մի հատ մարդ կանգնած փառաբանումա տիրոջը, ինչ որ նոր եկել է փառաբանումա տիրոջը, կողք անպայման մեկը կհայտնվի եւ կասի, դե գիտես ինչ, եկեղեցում ամեն ինչ չի, որ սենց լավ է, ինչ որ ստեղ ներս ինչ որ բաներ է կատարվում, մյուսից կխոսան, մյուսից անգամ ծառայողներից, գիտես, մի ծառայության մեկի համար ինքը, վաու, հայտնի մարդ է, որ օրհնված է, մյուսի համար, դե ես այդքան չեմ ընդունում իրան։ Եվ երբ որ մենք նստում ենք խոսալու, սկսում ենք շշուկներով խոսալ, որ ինքը սենց է, այս բանը սենց ասեց, այս բանը սենց ասեց։ Պատկերացեք, այդ մարդը, ծառայողը միկրոսկոպով քննվում է։ Պատկերացրեք, եթե ձեր կյանքը դնեն եւ միկրոսկոպով քննեին, ինչ կստացվեր։ Եվ քննում են միկրոսկոպով, որ սա սենց է։ Ինչի ենք մենք դա անում։ Շուտով ես կբացեմ ինչի։ Եվ խոսակցություն դառնում է մեղք։ Պատկերացրեք, շփումը խոսակցություն դառնում է մեղք։ Մեղքը, որը խմվում է թեյի հետ, մեղքը, որը խմվում է սուրճի հետ, թեյի հետ, դա բամբասանքն է։ Ես այսպես եմ ասել, բամբասանքը մարդկային բարոյականության ամենացածր դրսևորումն է։
Դա իհարկե իմ կյանքից ես ելնելով շատ բաներ տեսնելով եկեղեցիներում կյանքի մեջ վերջով այս տարի 60 տարեկան եմ դառնում, կարելի ասել շատ բան գիտեմ արդեն կյանքում, շատ բան տեսել եմ եւ ես եկա այս եզրակացությանը եւ գրեցի երկու բառով բամբասանքը մարդկային բարոյականության ամենացածր դրսեւորումն է։ Ես ես կասեմ դրսեւորումները շատ են, կա գոռոց, կա կռիվ, կա մեկը մյուսին ցածրացնել, բայց ես կասեմ բամբասանք ինձ համար ամենացածր դրսեւորումն է, որ կա մարդկության մեջ։ Եվ նորից կրկնում եմ, ոչ մի թմրամոլ այդքան շատ վնաս չի բերել եկեղեցում, եթե մարդ թմրամոլը ինքը իրան է վնաս բերում, բայց բամբասողը վնաս է բերում եկեղեցին։ Բամբասանքը լեզվի մեղք է, որը քանդում է եկեղեցին, քանդում է Աստծո մարմինը, եւ մենք այսօր պետք է դրա մասին մտածենք։ Գիտեք, այս ուսումնասիրությունը, որ ես կատարում եմ բամբասանքի մասին, վերցեցի շատ մասնագետների նայեցի եւ մի անգլիացի մասնագետ կար, որ ինքը հոկեբան է եւ դասավանդում է համալսարանում, մի խումբով հավաքվել են, որպեսզի ուսումնասիրեն թե ինչ է բամբասանքը եւ գիտեք հետաքրքիր մի եզրակացության են եկել, նրանք ասել են այսպես բամբասանքը սոցիալական սոսինձ է։ Ինչ է նշանակում սոցիալական սոսինձ։ Դա մի կլե է, որ կլեում է մարդուն, սոսնձում է մարդուն։ Եթե ես կանգնած ինչ որ մեկի հետ մեկի մասին խոսում եմ, մենք արդեն սոսնձվում ենք, կպնում ենք իրար այդ մարդու միջոցով։ Չկա այդ մարդը մենք չենք կարողանում իրար հետ փոխհարաբերվել։ Այդ մարդը փոխհարաբերություններ է կպցնում իրար։ Եթե ես կանգնած ինչ որ մեկի մասին բամբասում եմ եւ այդ մարդը հաճույքով լսում է, մենք սոսնձվում ենք եւ այդ մարդու պատճառով միաբան ենք դառնում։ Ոնց ալինում ասենք թե ինչ որ մեկին եթե ատում է ինչ որ մեկը կամ մյուսը, այդ երկուսով միշտ բարեկամանում ընկերանում են, ընկերներ են դառնում այդ երկուսը իրար հետ, որովհետև սոսնձվում են բամբասելով ուրիշի նկատմամբ։ Այդ մարդուն եթե հանես մեջտեղից, չկա այդ մարդը, ասենք թե մահացավ, գնաց, սոսինձը քանդվում այդ մարդկանց հարաբերությունն է քանդվում։ Ահա թե ինչն է պատճառը, որ Պողոս Առաքյալը բերում է մի հետաքրքիր մի բան։ Ես այս ուսումնասիրությունը տեսնելով, որ դա կոչվում էր սոցիալական սոսինձ, ես հասկացա, որ Պողոս Առաքյալը շուտվանից խոսում է մի ուրիշ բանի մասին եւ մի հատ ուրիշ սոսինձ է տալի մեզ, որ երբ որ մենք հավաքվում ենք, սոսնձվենք ուրիշ բանով։ Տեսեք, առաջի Կորինթացիս 14:26-ում գրված է. Ուրեմն ինչ անել, եղբայրներ, երբ մեկտեղ եք հավաքվում, ձեզանից յուրաքանչյուրը սաղմոս ունի կամ ուսմունք կամ հայտնություն կամ լեզու կամ թարգմանություն, թող ամենը եկեղեցու ամրության համար լինի, եկեղեցու շինության համար թող լինի, ասում ամեն մեկը, որպեսզի եկեղեցին ամրանա։ Ուրեմն ստացվում է, Պողոս Առաքյալը բերում է մի ուրիշ սոսինձ, ասում է, երբ որ իրար հետ հավաքվում եք, ինչ որ մեկը սաղմոս ունի, ինչ որ մեկը հայտնություն ունի, ինչ որ մեկը ինչ որ մի բան, բայց դա ամրացնի եկեղեցին, ոչ թե քանդի եկեղեցին, այ ամրացնի եկեղեցին։ Կամ ընտանիքում, երբ որ հավաքվում եք, գիտեք ինչ, մի նոր բաների մասին խոսակ, որ մարդիկ զարգանան։ Այսօր, եթե հարց տա շատ հավատացյալներին, ասես, լսեք, ինչ հայտնություն նոր ունես, իսկ ինչ նոր, ասենք, գաղափարներ ունես, ինչ սաղմոս ունես։ Ես հավատում եմ, որ Հայաստանը պետքա ծաղկի, մեր երկիրը պետքա ծաղկի, մեր երկիրը պետքա բարձրանա։ Մի հատ ուզում հարց տամ, ո՞նց։ Միթե միայն ֆինանսներով։ Ոչ ֆինանսներով կարելի է գտնել երջանկություն, կարող է գտնել դժբախտություն նույնպես։ Հարստությունը, իմաստուն մարդու ձեռը կբերի երջանկություն, հիմարի ձեռը կքանդի։ Գիտեք ինչ է անում հարստությունը, ես ասեմ, հարստությունը, եթե հիմարի ձեռն անգնում, նա քանդում է իր տունը, հետո քանդում է ուրիշի տունը, հետո քանդում է հարևանի տունը, հետո քանդում է բարեկամի տունը, դու տեսնում ես հարբեցողություն, շնություն, տարբեր բաներ, բայց եթե իմաստունի ձեռն է կանգնում, նա կառուցում է իր տունը, կառուցում է հարևանի տունը, կառուցում է բարեկամի տունը, որովհետև իմաստությունով է վարվում։ Նույնը այսօր մեր լեզուն է։ Այսօր մեր լեզուն, մեր ձեռքը մի հատ մեծ հարստություն է, ինչ օգուտ է բերում մեր լեզուն։ Կառուցում է, թե քանդում է։ Եկավ քո լեզուն եկեղեցի, ինչ է անում։ Քանդում է կամ կառուցում է։ Եկավ քո լեզուն ընտանիք, ինչ անում, ընտանիքը քանդում է, թե կառուցում է։ Երեք չառաջյալ մի տղա ինձ զանգարեց եւ պարզապես խոսում էր ինչ-որ մեկի մասին, որ այս մարդը sense բամբասկոտ է, ինքի մասին էս բաներն է խոսացել։ Ես լսեցի մի քիչ եւ ասեցի, գիտես ինչ կա, իսկ դու գիտես որ դու ես հիմա բամբասում։ Նա ասում է, ոչ, պարզապես ես խոսում եմ, ասի, ուզում ես
հիմա զանգենք երրորդ գիծ որպես այստեղ կա այդ հնարավորությունը իրան էլ միացնենք գծից ինչ որ ինձ ես ասում ինքն էլ թող լսի ոսը չէ ես դա չեմ ուզում գիտեք հայերենում մի հատ այսպեսի լավ ասացված կա ասում ասողս դեմից ասա խոսացողս դեմից խոսա հետևից մի խոսա դա ցածր է սիրելիս իրականում հետևից խոսալը շատ ցածր է ինքս ասեմ ձեզ շատ եմ տարապել 30 քանի տարի ծառայում եմ Հայաստանում Աստծուն եմ ծառայել եւ շատ բաներ եմ տեսել հովական ծառայության մեջ գիտեք իհարկե շատ մազեր սպիտակել է նույնպես բամբասանքներից տարապանքներից որ դու նստում մտածում ես էսի սենց խոսած քո մասին այնի սենց խոսած ես լրագրողը ես գրեց ես թերթ ես գրեց ու դու գիտես դու այդ մարդը չես բայց չգիտես ոնց ասես դու այդ մարդը չես մի բան ամնում պարզապես աղոթել լացել փառաբանել Տիրոջը եւ Տերը բուժում է ամեն տեսակի վերքեր հիմա մենք մտածում ենք իհարկե Աստված բուժում է ամեն տեսակի վերքեր բայց ինչի վերք պատճառենք որ հետո մտածենք Աստված թող բուժի սիրես ավելի լավ չի առանց վերքերի ապրենք ավելի լավ չի առանց վերքերի շարժվենք առաջ թող Տերը ողորմա մեզ որպեսզի մենք կարողանանք խաչել ոչ թե մեր անձը, այլ խաչենք մեր լեզուները, որը վնասաբերում ուրիշին։ Ուրեմն հավաքվելուց եկեք բարձրացնենք Տիրոջ փառքը։ Առակաց 18:8 մի երկու տեղ կարդամ Աստվածաշնչից։ Քսու մարդկանց խոսքը քաղցր պատառների նման են, նրանք իջնում են մարմնի խորքը։ Խոսքը ասում է քսու մարդկանց խոսքերը։ Մի ուրիշ թարգմանության մեջ գրված է բամբասող մարդու խոսքերը քաղցր պատառների պես է։ Հասկանում եք, մարդիկ, որ իրար հետ խոսում են ուրիշ մեկից, սոսնձվում են իրար հետ, իրանք չկայացած են կյանքում։ Այդ մարդու միջոցով ուզում են իրանց հաճույք պարգևել։ Եվ դու գիտեք, որ բամբասանքը ավելի մեծ հաճույք է, քան ալկոհոլը։ Երբ որ այսօր մեկին քննադատում են ալկոհոլի մասին, իհարկե ես գիտեմ, դա շատ վատ է ալկոհոլը, բայց բամբասանքը ավելի վատ բան է։ Սիրելիներ, եկեք քսու մարդ չլինենք։ Ղևտացիների մեջ գրված է 19:16, Ղևտացիներ 19:16, քո ժողովրդի մեջ չարախոսություն անելով մանմի եկաս։ Մի ուրիշ թարգմանության մեջ գրված է քո ժողովրդի մեջ բամբասելով մանմի արի։ Քո մերձավորի արյունի վրա մի հարձակվիր, ես եմ Տերը։ Խոսքը ասում է դու երբ որ խոսում ես, հարձակվում ես քո մերձավորի վրա, ասում է ես եմ Տերը, տեսնում եմ ես ամեն ինչ։ Եվ վերջի վերջով ինչ որ ցանենք, նա էլ կհանձենք սիրներս։ Սա շատ ուժեղ տեղ է, քո ժողովրդի մեջ չարախոսություն անելով ման մի արի։ Սա սենց է, քո ժողովրդի մեջ բարիախոսությունով ման արի։ Օրհնի, սա է մեր քրիստոնեությունը, ոչ թե չարախոսենք, այլ օրհնենք։ Երբ որ մենք շրջում ենք, ինչ որ մի բաներ անում ենք, պարզապես մենք ժողովրդի մեջ ենք շրջում, ընտանիքում ենք շրջում, եկեղեցում ենք շրջում, ինչ ենք մենք արտահայտվում, ինչ ենք մենք խոսում։ Եկեք հիշենք մի երկու օրվա մեր կյանքը։ Ում մասին ինչեր ենք խոսացել, իմացեք ես 100% ասեմ, ուշ թե շուտ այդ մարդը իմանալու է, ու դուք պետք է պատասխան տաք, կամ էլ եթե պատասխան չտաք, պարզապես այդ մարդը ձեզ բարևել կարող է չտա, եւ եթե դու նստած ինչ-որ մեկին բասին բամբասում ես, մի ուրիշն է քո մասին է բամբասում, բայց եթե դու դադարես դա անելուց, իմացի, դու կցանես լավ բաներ ու կհանձես շատ լավ բաներ, ու միայն ոչ թե բամբասողն է իրականում պատասխանության տակ կանգնում, այլ լսողը նույնպես, որտեղ սոսինձը երկուսով սոսնձվում են իրար հետ։ Սներս ըստ Աստվածաշնչի, ես ում բացեմ նույնպես, ինչա բամբասանքը։ Գրքում օգտագործվում է Ռախիլ բառը, հրեական եբրայերենից Ռախիլ բառը, որը կոչվում է մեկը մյուսին գնացող լուր տարածող։ Բամբասանքին դա այդպես է տեսնում։ Ռախիլ բառն է դա, որը կոչվում է մեկը մյուսին գնալ եւ լուր տարածել։ Աստվածաշունչը այդ դրա մասին ինքը խոսում է։ Ու խոսում է մի քանի բաներով, օրինակ նոր կտակարանում կա բամբասանքի 3 տեսակներ, որ իրար շշուկով իրար ինչ որ շշկում են, ինչ որ բան են ասում։ Երկրորդ տեսակը չարախոսությունն է, որ ինչ որ մեկի հետ չարախոսում ես, ինչ որ վատ բաներ ես ասում, ու երրորդը դա զրպարտությունն է, որ Աստվածաշունչը խոսում է զրպարտության մասին։
Առանց ինչա զրպարտություն, որ դու ինչ որ մեկի մասին արդեն որոշում կայացրեցիր, խոսացիր, առանց փաստերի, առանց բանի, պարզապես ուզում ես, որ նրա մասին ինչ որ մի վատ բան հնչի։ Չգիտեմ ինչից ելնելով, թշնամությունից ելնելով, նախանձից ելնելով, բայց դա քրիստոնեություն չի։ Մենք չենք կարող մեր ազգը բարձրացնենք, լավը սարքենք, մեր եկեղեցին լավը սարքենք, մեր անձը լավը սարքենք, եթե մեր մեջ կա զրպարտություն, կա չարախոսություններ, եւ մենք իրար հետ խոսում ենք, փսփսում ենք, շատ բաներ ասում ենք, եկեք սիրնես կանգ առնենք, որովհետև յուրաքանչյուր բամբասանքի մեջ կա զրպարտություն։ Զրպարտությունը նույնպես խոսում է Աստվածաշնչի մեջ ոնց որ չարախոսություն։ Եվ հայտնության մեջ գրված է, որ սատանան օր ու գիշեր չարախոսում է եղբայրների հանդեպ, եղբայրների մասին։ Ուրեմն դա պետք է վերանա։ Ինչ անում բամբասանքը։ Բամբասանքը բաժանում է ընկերներին, բամբասանքը քանդում է վստահությունը։ Նախ եւ առաջ ընկերներին իրարից բաժանում է, երկրորդը վստահությունը քանդում է եւ նա թունավորում է եկեղեցու մթնոլորտը։ Գիտեք սատանայի բնավորությունը ինչ է, որ գիտեք Եվային եկավ ու ասեց, ճիշտ է որ ոչ մի պտղից չենք ուտում, ասեց այո, չենք ուտում ենք ամեն ինչից միայն այս պտղից չենք ուտում։ Նա ասեց իսկ ինչու, ասեց որ ուտենք կմեռնենք։ Ու գիտեք սատան ինչ ասեց։ Ասեց չեք մեռնի, այ ասոպես կլինի։ Միտքը գցեց ու գնաց։ Եվ այդ մտքով Եվան պարապում էր եւ մեղք գործեց։ Շատ անգամ ինչ որ մեկի մասին բացասական բան ասելուց դու միտք ես գցում մարդու մեջ։ Չէ, դե այդքանը տես լավը չի էլ պարզապես տես։ Եվ դու խոսում ես այդ մարդու մասին, ասում ես հրաշալի մարդ է, ինչ որ մեկը մտածում է, լավ հավատացյալ է, ծառայում է, խոսում է, հա դե բայց ինչ որ խնդիրներ կա ու գնում ես, դա սատանայի ճանապարհն է, դա սատանայի բնավորությունն է, միտքը գցես։ Եթե դու ասես այդ մարդը վատն է, որտեվ գեշ է, դե գեղ այդ մարդը, միգուցե այդ կողքին մտածի ասի, ես իդ համաձայն չեմ, բայց երբ որ չբացատրված միտք ես գցում, մարդը սկսում է ինքը արդեն կազմավորի իր ստեղծագործականով այդ մարդու մասին ինչ որ մի բան եւ դա դառնում է բամբասանք եւ սկսում է գնալ եկեղեցուն մեջ։ Զգուշ եղեք այդ բանից, որտեղ պատասխան ենք տալու բոլորս Տիրոջ առջև։ Ես հիշում եմ, երբ որ դեռ երիտասարդ հավատացել է, Տերը ինձ ասեց՝ ներսումդ գերեզման բաց ու թաղի այն, ինչ որ ուզում ես արտահայտես։ Սա շատ հզոր է, սերնես, եթե մենք կարող ենք թաղենք եւ մեզանից ոչ մի բան դուրս չգա, մեզանից բացի լավից ոչ մի վատ բան դուրս չգա։ Ես չեմ տեսնում Քրիստոսի կյանքում, Քրիստոսը առաքյալները, որ պարզապես գնում էին աստեղից ընդեղ, ես սրա մասին խոսում եմ։ Քրիստոսը երբեք չի չավ այդտեղ, չի չավ ամենացածր մակարդակին, նա մնաց ամենաբարձր մակարդակին։ Այսօր ասում են Քրիստոսը, գիտեք Քրիստոսը այդպեսին չէր։ Գիտեք լեգենդար մարդկանց մասին այսօր որ խոսում են որպես լավ օրինակ, դուք տեսնեք այդ մարդիկ խոսք տանող բերող չեն եղել, այդ մարդիկ խոսք ասող են եղել։ Այսօր կա երկու դեպք, մեկը խոսք ասողներն են, որ մտածում են եւ խոսք ասում են, մյուսը խոսք տանող բերողներն են։ Սիրնես, եթե դու խոսք տանող բերող ես, երբեք քո խոսքը արժեք չի ունենա, բայց եթե դու ուզում ես արժեքավորես խոսքը, երբեք խոսք տանող բերող մի եղի։ Եվ անգամ գիտեք ոնց որ աղոթքի կարիք կա, մեկ էլ լսի, ինձ եմ անհանգստացած, շատ եմ անհանգիստ ես մարդու համար, ինչը գործեր այնքան վատ է, ֆինանսներ չկա կամ բան, ցույց ես տալի հանում դու անհանգստանում ես, բայց իրականում ուզում ես այդ մարդուն իջացնես, ուզում ես այդ մարդու մասին խոսած, որպեսզի հաճույք վայելես։ Դրա համար սիրելիներս քննեք ձեր սրտերը, ինչ եք դուք անում։ Ես չեմ ասում պետք չի անհանգստանալ, պետք չի աղոթել, բայց ստուգեք ձեր սրտերը, ուզում ես բամբասես, թե ուզում ես այդ մարդուն օգնես։ Երբ որ հարցը գնում է քո հարազատի երեխայի մասին կամ բան, շատերը գիտեք ինչ են ասում, խնդրում եմ աղոթենք, էլի, բայց պետք չի ոչ մեկին ասել, սա մեր խնդիրն է, մենք ուզում ենք աղոթենք, ինչու համար չես ուզում իմանա բոլորը, որովհետև գիտես, որ դա տարածվելու է։ Նույնը ուրիշի համար որ աղոթք ես անում, երբեք մի արա բամբասանքի համար, արա սրտացավության համար։ Թող Տերը շատ օրհնի ձեզ սիրուներս։ Հիմա Աստված չի նայում պատճառաբանությանը, Աստված նայում է պտղին։ Մենք կարող ենք շատ պատճառներ լինենք, biz խոսում ենք որտեվ սենց է, եւ որտեվ սենց է, ես խոսում եմ որտեվ դա ճշմարտությունն է, նորից կրկնում Աստված չի նայում պատճառաբանությանը, Աստված նայում է քո սրտի պտղին, ինչի ես դու դա անում։ Եվ այսպեսով ինչ անել բամբասանքի փոխարեն։ Ես գրել եմ 4 բան, որ կարելի է անել։ Խոսել ուղիղ ոչ թե մեջքի հետևից։
Եթե մարդու դեմից դու չես կարողանալու խոսաս, հետևից մի խոսա։ Ուրեմն առաջինը, որպեսզի մենք ազատ լինենք ամեն տեսակի այդպիսի սատանական բաներից, երկրորդը աղոթել ոչ թե քննարկել։ Հենց ուզում ես մեկի մասին խոսած, փորձի 2 րոպե աղոթ կարա։ Կտեսնես հետո էլ չես ուզի խոսալ իր մասին։ Աղոթել ոչ թե քննարկել։ Սիրով ծածկել ոչ թե բացահայտել։ Ոնց որ Նոյի զավակները մի քանիսը բացահայտեցին Նոյի մերկությունը, բայց մեկը ծածկեց։ Սիրով ծածկել ոչ թե բացահայտել։ Ոնց որ քո երեխայի խնդիրները դու ծածկում ես, որ ոչ ոք չտեսնի, քո հարազատի, այդպես էլ ծածկի ուրիշին։ Եվ վերջինը կառուցել ոչ թե քանդել։ Նորից կրկնում եմ, խոսել ուղիղ ոչ թե մեջքի հետևից, 1, աղոթել ոչ թե քննարկել, 2, սիրով ծածկել ոչ թե բացահայտել, 3, կառուցել ոչ թե քանդել, 4։ Այս 4 բանին եթե հետևենք, մենք կլինենք երջանիկ, զորավոր եւ Տիրոջ պարգևները կգործին մեր ներսում։ Սիրելիներ, եթե մենք ունենանք խաչված լեզուներ, բոլորը կուզեն քո հետ ընկերանալ, բոլորը կուզեն քեզ հետ գործ անել, բոլորը կուզեն քեզ օրհնել եւ Տերը շատ ուժեղ կօրհնի եւ դու կբարձրանաս մինչեւ շատ կբարձրանաս։ Եփեսացիս 4:29 գրված այսպես. Ձեր բերանից թող ոչ մի վատ խոսք դուրս չգա, միայն այն, որ բարի է, հավատի շինության համար պիտի, որպեսզի շնորհ տա լսողներին։ Բացի բարի ու կատարյալից գրված է ոչ մի վատ բառ ձեր բերանից դուրս չգա, այն ինչ որ բարի է եւ շինություն է տալիս լսողին։ Ոչ մի փտած խոսք մի ուրիշ թարգմանության մեջ գրված է ձեր շուրթերից թող դուրս չգա։ Փիլիպպեցիս 2:3-ում գրված է. Ոչինչ մի անարգեք հակառակությամբ եւ ոչ էլ սնապարծությունով, այլ խոնարհությունով մեկը մյուսին թող իր անձից ավելի համարի։ Սա է գաղտնիքը, սիրելիներս։ Մենք երբեք չենք բամբասի, թշնամություն չենք ունենա, եթե մենք պայենք ավետարանը, եւ ավետարանում գրված է մեկը մյուսին թող իր անձից ավելի բարձր համարի։ Օրինակի համար տեսնում ես ինչ-որ մեկին եւ ասում ես, լսի, ինքը ինձանից բարձր է, գթիր, ինչու՞մ։ Մեկ անգամ ինձ մեկը մի հարց տվեց, ասեց, օրինակի համար, եթե 3 բան մի անգամից կարող ես անես, որ քո ասես, որ դու կցանկանայիր քո կնոջը նմանվեիր, որ դու գնահատում ես շատ ուժեղ։ Ես մի անգամ մտածեցի, դե կինս է, ինչ, ու չգտա։ Սիրելիներս, հետո ես եկա տուն մտածեցի, լսի, իսկ ես չգիտեմ այդ բանը։ Մենք իրար չենք ճանաչում շատ անգամ, հետո հիմա եթե դուք ինձ հարց տաք, ես 10 բան կասեմ, որ իմ կնոջ մեջ կա բնավորություններ, որ ես կցանկանամ նրան նմանվել։ Ուրեմն հիշեք, մինչև մարդու մեջ լավը չգտնեք, դուք չեք կարող շատ սիրել, դուք չեք կարող իրականում գնահատել եւ դուք չեք կարող չբամբասեք։ Հիմա ո՞նց ենք մենք ասում կողքինիդ ավելի բարձր համարի, քան քեզ։ Դու պետք է նկատես, եթե չնկատես դու չես սիրի, եթե չնկատես դու չես հարգի։ Այսօր ասում են կա ընտանիքներում ամուսիններ սիրեք ձեր կանանց, կանայք հնազանդվեք ձեր ամուսնուներին։ Դա հնարավոր չի, եթե դու չնկատես 3 բան, որ դու կուզենար նրան նմանվեր։ Պարզապես հիմա ինձ որ լսում եք, ձեր ներսում մտածեք, ինչ 3 բան կա, որ դու կուզեր քո կնոջը նմանվեր։ Ինչ 3 բան կա, որ կուզեր քո ամուսնուն նմանվեր։ Ինչ 3 բան կա, որ կուզեր ես եկեղեցում որ կա, որ դու կուզեր նմանվեր։ Ավետարանը որ կարդում եք 3 բան գտեք, որ դուք ուզեր Հիսուսին նմանվեր։ Եթե դուք այդ 3 բանը գտնեք, դուք սկսեք սիրել, դուք չեք բամբասի երբևիցե։ Մեկը մյուսին ավելի բարձր համարեք։ Ոչինչ մի արեք սերնես մրցակցության համար, որ մրցեք ինչ-որ մեկի հետ։ Բա ինչի բոլորը ունեն, ես չունեմ։ Գիտեք, այսօր սոցցանցերը մարդկանց պարզապես դժբախտացնում են։ Ինչու՞։ Դու նայում ես սոցցանցերում, մեկը Եգիպտոսում հանգստանում է, կամ մեկը գնացել է Իտալիայում հանգստանում է։ Մինչև դու իրան չեր տեսել հանգստանալուց եւ թխված կուտելուց այնտեղ, դու չուներ դժբախտություն, բայց հենց տեսար դու համեմատություն ես սկսում բերես եւ ամենավատ բաները սկսում է համեմատության մեջ, ինչի նա ունի, իսկ ես չունեմ, ինչի նա գնաց, ես չգնացի, ու այդտեղ դժբախտ ես քեզ զգում եւ քո երջանկությունը գնում, սկսում ես բամբասել, որտեղ մարդը հասել է ինչ-որ հաջողության։ Դրա համար սերես փակեք այդ թեմաները, ուրախացեք ամեն ինչով, բարձր համարեք մեկը մյուսին ավելի շատ եւ կտեսնեք Տիրոջ փայլը կլինի ձեզ վրա։ Գլխավոր միտքը, որ կցանկանա այսօր ձեզ ասեմ, բամբասանքը բնավորություն թույլություն չի, այլ հոգեվոր մեղք է դա։ Դա մեղք է, որ Աստված խիստ դատապարտում է։ Մի մտածեք, որ բամբասանքը թույլություն է մարդկային, ոչ, բամբասանքը հոգեվոր
մեղք կա, որը քանդում է փոխհարաբերությունները։ Իհարկե թուլությունը նույնպես, բայց դա դիտարկեք ոչ թե թուլություն, այլ դիտարկեք որպես մեղք։ Այդ ժամանակ կապաշխարեք, այդ ժամանակ կազատագրվեք։ Եվ կցանկանամ մի տեղ էլ կարդամ, եւ դրանից հետո մենք կաղոթենք։ Երկրորդ Կորինթացիս 12:20 Վախենում եմ, որ իմ գալու ժամանակ միգուցե ձեզ այնպիսի չգտնեմ, ինչպիսի կամենում եմ, եւ ես ձեզ համար այնպիսի չնեմ, ինչպիսի որ դուք էլ չեք կամենում, որպիսի չլինի վեճ, նախանձ, զայրույթ, գրգռություններ, չարախոսություններ, քսուներ, ամբարտավաններ, խռովություններ։ Պողոս Արաքյալն ասում է, որ կամ չգտնեմ ձեզ այդպիսի բաներ, եւ այստեղ բամբասանքին վերաբերվում է քսուներ, ամբարտավաններ, խռովություններ, բերողներ, չարախոսներ, որ չարախոսում են, ասում է, որ կամ չլինի ձեր մեջ այդ մարդիկ, վեճեր, նախանձ, բռնակություն եւ վերջապես շշուկ անողներին վերաբերվում։ Եկեք դադարենք այդ շշուկով խոսելը, եկեք բաց լինենք եւ հոգեվոր լինենք սիրելիներս։ Շշուկով խոսքերը քանդում են ընկերությունը, վստահությունը եւ եկեղեցին։ Եթե խոսակցությունը չի կառուցում, ուրեմն քանդում է։ Եթե չես կարող ասել դեմքին մի ասա մեկի հետևից, ուրեմն խոսակցությունները չի կառուցում, այլ քանդում է։ Փառք Աստծո այն խոսակցությունների համար, որը կառուցում է եկեղեցին, որը կառուցում է ընտանիքը, որը կառուցում է ազգը։ Եկեք այսօր փոխվենք մի խոսակցությունից մյուսը, ոչ թե քանդենք, այլ կառուցենք, զորացնենք եւ բարձրացնենք։ Եվ կտեսնեք Տիրոջ փայլը կլինի մեզ վրա, վերադառնանք Քրիստոսին, դառնանք Քրիստոսի պես սիրելիներս։ Ամեն։ Մեկ արտահայտություն էլ, որ կուզեմ ասեմ, եկեղեցին չի կործանվում կամ հալածանքից, քանդվում հալածանքից, եկեղեցին միշտ կարող է վնասվի լեզուների միջոցով։ Այսպիսով գրել է Հակոբոսը, որ սանձեք ձեր լեզուները։ Եկեք, ինչպես ձիերին սանձում են մարդիկ, նավերը սանձվում են, ղեկով կառավարվում են, եկեք այդպես էլ մենք սանձենք մեր լեզուները եւ այդ սոսինձը վերջացնենք, եթե սոսնձվում ենք, եկեք Աստծով սոսնձվենք իրար, ոչ թե ինչ որ մեկի մասին բամբասելով։ Տեր օրհնից ես, ուզում եմ այսօր աղոթք կանեմ եւ վերջացնեմ այսօր ծառայությունը։ Սիրելի Հայր, աղոթք եմ անում իմ ժողովրդի համար, իմ հրաշք եկեղեցու համար, որ դու տվել ես Տեր իմ Աստված, երկնքից իջած կյանքի խոսք եկեղեցու համար, որի ես մասնիկն եմ։ Խնդրում եմ քո օրհնություն լինի ամեն մեկի վրա, սկսված ամենաբարձր ծառայողից մինչև մարդ, որ նոր ապաշխարում է, ամենածեր մարդուց մինչև երեխան, Տեր իմ Աստված, ամենափոքր նորածին երեխան։ Եվ խնդրում եմ, որպեսզի դու օրհնես Տեր իմ Աստված քո եկեղեցին, որը դժոխքի դռները չի կարող խախտի, որպեսզի մենք հեռանանք ամեն տեսակի չարախոսություններից, բամբասանքներից եւ կառուցենք Տիրոջ արքայությունը։ Փառք ես Տերերի Տեր արքաների արքա, օրհնում ենք քո սուրբ եւ զորավոր անունը։ Ամեն։ Տեր օրհնի ձեզ սիրելիներս, կհանդիպենք հաջորդ ամիս։